Ինչպես արդեն տեղեկացրել ենք մայիսի 9-ին հաղորդավարուհի Արմինե Ջախարյանը դեպետ գետի վրանը կարահանումներ իրականացնելու ժամանակ ընկել է գետն ու մահացել։ Ինչպես հայտնի է, ռետինե նավակի վրա եղել է 7 հոգի, նավակը կողաշրջվել է և գետը շուրջ 10 կիլոմետր տարել է հաղորդավարուհուն։ Վերջինիս ամուսինը փորձել է օգնել նրան, սակայն ապարդյուն։ Ուսումնասիրելով սիրված հաղորդավարուհու հարցազրույցներն ու հաղորդումները, ելակետ բլոկի աչքից չի վրիպել քաղցած չէինք սպասումին, երբ Արմինեն հյուրընկալել էր իր տուն։ Հաղորդավարի այն հարցին, թե ինչ կաներ, եթե հանդիպել Ասուն, վերջինս խորհրդավոր պատասխան էր տվել ասելով հետևյալը. «Կասեի, կարող ենք կրկնել մի հատել ու հաշիվը. անդադար վերջին տարիներին մտածում եմ. Սա է, վերջ, մտածում եմ քանի կյանք ունենք, հիշում ենք մեր մյուս կյանքերը»,» պատասխանել է Արմինեն։ Նշենք, որ Արմինեի ամուսինը սցենարիստ պրոդյուսեր Վահե Խաչատրյանն է, նրանք ամուսնացել էին նախորդ տարի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք զանգակի» վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։